Սիրելի համաքաղաքացիներ, գիտեք սա ինչ է, սա Գյումրու կենտրոնով անցնող Գյումրի գետակն է։ Տարիներ շարունակ աղբը այսպես հավաքում, բերում, կուտակում, տանում ու նորից նույն պատմությունն է։ Եվրաթաշինքը այս խնդրի լուծումն ունի։ Գյումրիով անցնող բոլոր գետակները պիտի ունենան կոլեկտորներ, որոնք պիտի աղբը կոյուղաճրերը հավաքեն տանեն, իսկ գետակները մնան մաքուր։ Քերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք Հովիկ Աղազյանին պատգամավորական անձեռնախելությունից զրկելու հարցը։ Ես չեմ տրվի գայթակղությանը եւ չեմ խոսի գործի բուն դրվագների մասին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր խմբակցությունը առայժմ չունի որոշում եւ որոշումը կկայացվի դրա մասին բոլորդ կիմանաք, բայց ես անպայման կուզենամ խոսել քաղաքական բովանդակության մասին, որ այստեղ երեկվանից հնչում է։ Մասնավորապես թե պարոն Աղազարյանը, թե ընդդիմությունը, որը լծվել է պարոն Աղազարյանի պաշտպանությանը, սա մի տեսակ հիշեցնում է Դաշնակցության եւ պարոն Աղազարյանի հարաբերությունները մի տեսակ հիշեցնում են այն լատինաամերիկյան սերիալներ կային։ Այդ լատինաամերիկյան սերիալների բանն դրամատիկ բաներն են։ Նստեք, ստրկուի իզարուան չէր, բայց ձեր մտքով պաստորեն ստրկության հետ կապված բան անցավ մի անգամից։ Պարոն Մանուկյան, դուք նստեք ձեզ անդրադառնալու եմ դեռ։ Նստեք։ Գնում եք։ Մի գնացեք, մի վախենում եք, պարոն Մանուկյան։ Վախենում եք, հետ եկեք նստեք։ Դե նստեք, մի վախեցեք։ Պարոն Մանուկյան, բա այդքան խիզախ դաշնակցականը կփախնի տես մի անգամից։ Նստեք, ձեր մասին անդրադառնալու եմ։ Հարգելի գործընկերներ, պարոն Աղազարյան, ասում եք, որ ձեզ ենթարկում են քաղաքական հետապնդման, ասում եք, որ ճնշումներ են գործադրում, ասում եք ճնշման, ասում եք, որ Հայաստանում ըստ էության ավտորիտարիզմ է բանանում, ձևավորվում եւ այլն։ Պարոն Աղազարյան, եկեք նայեք փաստերին։ Դուք ուրեմն հրաժարվել եք կատարել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության հորդորը, հրաժարվել եք դնել ձեր պատգամավորական մանդատը, դրանից հետո ակտիվորեն իրացրել եք ազատ խոսքի ձեր իրավունքը ժողովրդավարական երկրում, հետո հիմնադրել եք կուսակցության համագումար եք արել եւ հիմա մտել եք քաղաքական պայքարի մեջ ու հայտարարում եք, որ դուք մասնակցելու եք քաղաքական գործընթացներին եւ թույլ չեք տալու, որ կառավարությունը ներկա իշխանությունը վերարտադրվի։ Սա ավտորիտարիզմ է։ Սա դասական ժողովրդավարություն է։ Բա բռնապետության մեջ տենց է լինում։ Եկեք մի պահ պատկերացնենք, պարոն Աղազարյան, որ դուք պատգամավոր եք ձեզ այդքան ջերմեռանդ պաշտպանող Դաշնակցության եւ ընդդիմության շեֆի իշխանության տարիներին, Ռոբերտ Քոչարյանի, ասենք դուք պատգամավոր եք 2003 թվականին, Ռոբերտ Քոչարյանի իշխանության տարիներին։ Ինչ տեղի կունենար ձեզ հետ, եթե դուք օրինակ հանկարծ ձեզ ասվեր, որ դուք պիտի ձեր մանդատից հրաժարվեք եւ դուք հանկարծ համարձակվեիք մի հատ դժգոհության նշույլներ անգամ ցույց տալ։ Պարոն Դանիելյան, մի խանգարեք, իմ ժամանակը կվերականգնեք։ Սա դասական ժողովրդավարություն է, պարոն Աղազարյան։ Այն ինչը որ դուք այն պայմանները, որում որ դուք այսօր ունեք պաշտպանվելու բոլոր իրավունքները, դասական ժողովրդավարություն է, պարոն Աղազարյան, ոչ թե ավտորիտարիզմ։ Եվ այդ դասական ժողովրդավարության համար, եթե որևէ անձ կա, որին դուք ամենաշատը պիտի պարտական լինեք, այդ անձը Նիկոլ Փաշինյանն է, որին դուք ասում եք, որ իրեն ճանաչելուց հետո նոր սկսել եք հավատալ Քրիստոսին։ Ուրիշ բան։ Պարոն Ռուստամյան, ձեզ էլ եմ ուզում հարց, դուք ինչ եք կարծում, ինչ կլիներ որևէ պատգամավորի հետ, եթե հանկարծ 2003 թվականին
Այդ մարդուն ասեին մանդատից հրաժարվի եւ ինքը չհրաժարվեր։ Մոտակա ռեստորաններից մեկի զուգարանում որքան ժամանակ հետո եւ հատկապես ինչ տեղի կունենար այդ պաշտոնյայի հետ, պարոն Ռուստամյան, դա էր ավտորիտարիզմը։ Դա էր ավտորիտարիզմը, ոչ թե ավտորիտարիզմից եք խոսում։ Եկեք մի հատ խոսանք ավտորիտարիզմից, էլի։ Դուք ձեր խմբակցության падգամավորին, որը վատ բան չէր արել, ընդհանրապես ազգային ժողովի նախագահի հետ գնացել էր գործուղման ու նկարվել էր։ Այդ մարդուն այնքան հետապնդեցիք, վերջում այդ մարդը հիմա ձեր խմբակցության անդամ չի։ Այն բանի համար, որ ընդհանրապես իր աշխատանքն էր կատարել։ Էս է ավտորիտարիզմը։ Դուք լսեք, խոսում եք մանդատից հրաժարվելու մասին եւ դա բան եք անում, ավտորիտարիզմ եք ներկայացնում։ Այդ ոնց եղավ, որ Լևոնք, որպեսզի ձեր շեֆի որդին դառնա ազգային ժողովի падգամավոր, միանգամից 3 հոգի падգամավորական ցուցակում հրաժարվեցին իրենց մանդատից։ Այսինքն դուք դա էլ է, չէ, իրենք մանդատ են ստացել, 3 հոգի, 1 հոգի չէ։ 3 հոգի իրանց մանդատից հերթով հրաժարվում է, որ Ռոբերտ Քոչարյանի որդին դառնա падգամավոր, ինչի, որովհետև Լևոն Քոչարյանը այդպես շատ օրենսդրական ջիղ ուներ, որովհետև Լևոն Քոչարյանը շատ լավ է տիրապետում նորմատիվ իրավական ակտերի դիսպոզիցիաների եւ իրավական կոլիզիաների ողջ ներկապնակին եւ հիմա այստեղ օրենսդրական ակտիվ գործունեություն է ծավալում, դրա համար է պարոն Ռուստամյան 3 հոգի ձեր մոտից մանդատից հրաժարվեց, որ Լևոն Քոչարյանը դառնա падգամավոր, բայց դա է ավտորիտարիզմը, այդ ձեր ցավը տանեմ։ Ընդ որում այնտեղ ոչ SMS կա, ոչ վարչության որոշում կա, ոչ բան կա, ասվել է, արվել է։ Դուք եկել եք ընդդիմադիր ավտորիտարիզմի փառահեղ դրսևորում եք դուք, կենթանի հուշարձանն եք դուք ավտորիտարիզմի բանն եք, գրիմ արված դեմքն եք, բայց մեկ-մեկ ինչպես որ իրական կյանքում դեմքն այնքան այլանդակ է, որ նույնիսկ գրիմը չի կարող կոծկել տգեղությունը։ Ձերն է այդ ավտորիտարիզմն է։ Բայց այդ եք դուք, եկել եք խոսում եք ավտորիտարիզմից։ Տեսել եք, մի հատ այս օրերին բան է, թիմ ընտրությունների քարոզարշավ կա։ Այնտեղ տեխնացուներ կան, որ բանը լափարոշ վերանները մինչև Բագրատաշենի անցակետ բացել են։ Բայց ձեր ժամանակ կարար տես բան լիներ։ Ձեր ժամանակ ցույց տվեք մի հատ թիմ, մի հատ քաղաքապետի, մի հատ ընդդիմադիր քաղաքապետ ցույց տվեք Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ։ Ընդդիմադիր քաղաքապետ ցույց տվեք, պարոն Ռուստամյան, մի այսահարվեք, պարոն Ռուստամյան, մի դիվահարվեք, հանգստացեք պարոն Ռուստամյան։ Ես դեռ չեմ ավարտել, պարոն Ռուստամյան։ Որքան խոսակ ենք հարգելի գործընկերներ։ Մի րոպե։ Լրություն դահլիճում։ Շանգիստ։ Հանգիստ։ Լրություն հարգելի։ Բա գիտեք տենց հեշտ է խոսալու, այդ պատասխան չի հնչելու։ Տիմ թե դուք տեսել եք։ Եկեք, ձեր մասին է, պարոն Մինասյան։ Նստեք։ Չեմ իրավ։ Ռուստամյանը հարցերը որ դες տալիս են նրա համար չի որ պատասխանը կգաք ապրեք, բոլորդ եկաք, նույնիսկ Գեղամ Մանուկյանն եկավ։ Պարոն Մանուկյան, տեսեք որ ասում էի չգնաք։ Հարգելի գործընկերներ, պարոն Մանուկյան, ավտորիտարիզմի ձեզ հատկապես ես դրվագով եմ ուզում դիմել, ավտորիտարիզմի մասին եք խոսում, այդ ընկել եք սրբազանների հետևից։ Հենց ձեր սրբազաններից մեկը, որ համարձակվել էր երկիր մեդիայով ձեզ պատկանող լրատվամիջոցներով Ռոբերտ Քոչարյանի մասին մի հատ թարս բան ասել, խի եթեր չեք տվել։ Գնացել էր հարցազրույց, ասում է ես գնացի Ռոբերտ Քոչարյանին քննադատեցի եւ ինձ եթեր չտվեցին։ Ընկել եք սրբազանների հետևից, պարոն Մանուկյան, հա՞։ Ինչ եք արել, սրբազանի սուրբ հարցազրույցը պահանջում եմ հրապարակել։ Էս է, բանը, խոսում են ավտորիտարիզմի մասին։ Թիմ ընտրություններում դուք ասում եմ մի հատ ընդդիմադիր քաղաքապետ ունեցել եք, դուք ասֆալտին չէիք, փռի։ Ասֆալտի իրանց վրա կփռեիք, հետո այդ ասֆալտի վրա կկանգնեիք, կճամարտակեիք ժողովրդավարության մասին։ Ֆեմիդայի տեղն են իրանց դրել, եկել են այստեղ խոսում են ժողովրդավարության, բաների եւ այլնի մասին։ Ասում է բռնապետություն, ի՞նչ բռնապետություն։ Սենց բռնապետություն եք տեսել, հարգելի գործընկերներ։ Պարոն Մինասյան, ասում եք դասական բռնապետություն։ Հələ տեսեք ուր ենք հասել։ Դուք այստեղ դասական բռնապետությունը հիմնավորելու համար ասում եք Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել։ Հələ մի հատ նայեք բևեռը, Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել, սա բռնապետության մի օրինակ է եւ օրենքի ոտնահարման եւ ասպատակության եւ հոկտեմբերի 27։ Մտնում են ազգային ժողով, գնդակահարում են պետության քաղաքական ղեկավարությանը, դա մնում է չբացահայտված։ Եվ մյուս կողմում Արման Բաբաջանյանը հրաժարվել է ներողություն խնդրել, կամ որևէ մեկը հրաժարվել է ներողություն խնդրել։ Մի հատ նայեք մարտի 1-ը, բանը եւ այլն, ինչ քաղաքական հետապնդման մասին է, ժողովուրդ ջան,
Այս ինչ հեքիաթի մեջ եք դուք ապրում։ Ձեզ թվում է թե դուք մենակ սենյակում իրար հետ ասում, խոսում, ծիծաղում եք։ Պարոն Մանուկյան, հարցից պատասխանեք, խի եք Սրբազանի հարցազրույցը բանարել։ Խի եք Սրբազանի։ Սրբազանի հարցազրույցն ուր է։ Ուր է Սրբազանի հարցազրույցը։ Ընկել եք Սրբազանների հետևից։ Բոլոր սրբությունները ոտնատակ եք անում։ Ո՞նց եք Սրբազանների հետևից անում։ Բաց էս բան կլինի։ Հե՞։ Ինչ, պարոն Դանիելյան, ինչ կա չկա։ Ոսկեպարի եկեղեցին ուր։ Ոսկեպարի եկեղեցին ուր է, պարոն Դանիելյան։ Ուր է, երբ որ գալիս էիք ստում էիք։ Երբ որ գալիս էիք ստում էիք ստեղ։ Երբ որ գալիս էիք ստում էիք, որ Ոսկեպարի եկեղեցին մնում է Ադրբեջանում, ուր է։ Ուր է մարդկանց, երբ որ խաբում էիք, երբ որ մարդկանց խաբում էիք, որ Ոսկեպարի եկեղեցին մնալու է Ադրբեջանում, Ոսկեպարի եկեղեցին ուր է։ Ոսկեպարի եկեղեցին ուր է, պարոն Դանիելյան։ Դա դաջված է մնալու ձեր ճակատին, որը դուք մշտապես փորձել եք այս հանրությանը մոբիլիզացնել, խաղալ մարդկանց հույզերի հետ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը չունենա սահմանազատված սահման, որպեսզի ձեր սիրելի 004 շրջաբերականի դրույթները իկա տարածվեն։ Էս եք դուք։ Հիմա էլ եկել եք Հովիկ Աղազյանին փորձում եք բանանել։ Պարոն Աղազյան, խանգարում եք, հեսա վերականգնելու եմ ժամանակը ամբողջությամբ։ Իմ ժամանակը կվերականգնեմ։ Այո, բա տեղից որ հերթով բոլորով խոսում եք, բա վերականգնելու եմ, վերականգնեք պարոն Կոնջերյանի ժամանակը ամբողջությամբ։ Շատ շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան։ Վերականգնեք ժամանակը։ Շատ շնորհակալ։ Վերականգնեք ժամանակը ասում եմ։ Շնորհակալություն, շարունակեք պարոն Կոնջերյան, լրություն դահլիճում։ Ես հարգելի գործընկերներ, կարող եմ ժամերով սա շարունակել, եթե շարունակեք խոսել, այնպես որ լռեք։ Պարոն Աղազյան, կյանքում կրակ արած կաք, կրակ արած կաք։ Հիշում եք, չէ, երբ որ կրակը երբեմն չի կպնում, ինչ են անում։ Կրակը մեկ-մեկ որ չի կպնում, հիշում եք, չէ, ինչ են անում։ Նա տաշեղ են գտնում, որ այդ տաշեղով կրակը բոցավառվի։ Արած կլինեք երևի։ Այ հիմա դուք այս ժողովրդի համար ընդհանրապես տաշեղ եք, որ ուզում են այդ կրակի մեջ մտցնեն, որ այդ կրակը բոցավառվի։ Այդ կրակն էլ ինչ կրակ է, այդ այն կրակն է, որով որ իրանք ուզում են Հայաստանը եւ Հայաստանի ինքնիշխանությունն ու անկախությունը ու պետականությունը հրդեհել։ Որի իդեպ պաշտպանությամբ բոլորի վերջերս դուք ոչ վաղանցյալում զբաղվում էիք։ Եվ որ քննադատում եք Նիկոլ Փաշինյանին, թե Նիկոլ Փաշինյանը փոխվել է։ Նիկոլ Փաշինյանի առաջնորդած իրական Հայաստանի գաղափարախոսության ամենաջերմերանտ պաշտպանն էիք ընդամենը ամիսներ առաջ։ Ես միայն մի դրվագ հիշեմ, որ այս ամբիոնից ասում էիք, Հովիկ Աղազյան հիշում եք ինչ էր ասում էր, երբ որ ես փոքր էի, Կիլիկիայի մասին երգ էի լսում, լացում էի։ Հետո երբ որ մեծացա, հասկացա, բայց Կիլիկյան ինչ է, խեմ Կիլիկիայի համար լացում, եւ ինքը Եվ դաշնակցությունը ձեզ ուզում էր քարատել այդ արտահայտությունների համար։ Եվ դուք դա ասում էիք, որ պաշտպանեիք իրական Հայաստանի գաղափարախոսությունը, այն գաղափարախոսությունը, որը առաջնորդում է Նիկոլ Փաշինյանը, որին դուք այսօր ասում եք, թե ինքը ավտորիտար է, որը պատասխանատու է այն միջավայրի համար, որ դուք այսօր այսքան ազատություններից եք օգտվում։ Եվ ես նորից ասում եմ, հələ մի հատ պատկերացրեք, դուք 2003 թվականին եք падգամավոր։ Եվ այս ամեն ինչը անում եք։ Ինչ կլիներ ձեզ հետ ամենամոտակա ռեստորաններից մեկի զուգարանում եւ ինչքան արագ դա կլիներ։ Ուղղակի սրա մասին մտածեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կոնջերյան, բայց այլընտրանք չեք թողնում։ Տեսեք, եթե անընդմեջ, երբ որ բանախոսը ամբիոնի մոտ է, դուք ընդեղից գոռում եք, պարոն Մանուկյանը դրա չեմպիոնն է ընդհանուր առմամբ, գոռում եք, խանգարում եք, մարդուն չեք թողնում խոսել, չէ, հարցը տալիս է դա հեռատորական հարց է, դուք առաջի անգամ եք, հա, պարլամենտում, երթադրում եմ, որ առաջի անգամ եք պարլամենտում, որտեղ սենց ազատ պարլամենտ երբևիցե չի եղել, պետք չի, խոսելու տեղը ստեղ է, խոսելու տեղը ստեղ է, սրանից հետո, եթե ընդհատվեց բանախոսի ելույթը տեղից, ես իմիջալոց երկու կողմին է վերաբերվում դա, եթե մեր բանա, ոնչա, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ընդհատվեց նաև ընդդիմադիր գործընկերոջ ելույթը, ես վերականգնելու եմ ժամանակ։ Զրոյից, այո։ Տեսնում եք ինչ արդար արժե նախագահ ունեք, շնորհակալ եմ, շարունակում ենք։